Աղջիկների պատերազմը Չեխական հինավուրց զրույցներ Երբ Լիբուշան հեռացավ հավիտենականության գիրկը, նրա մերձավոր աղջիկները նկատեցին, որ իրենց այլևս այնպես չեն հարգում ու մեծարում, ինչպես տիրուհու կենդանության ժամանակ. Ծանր էր նրանց համար մտածել այդ մասին և հիշել այն ժամանակները, երբ իրենց տիրուհին իշխում էր տղամարդկանց և ողջ չեխական երկրի վրա. Ցասումը բռնկվում էր նրանց կրծքի տակ, երբ տղամարդկանցից որևէ մեկը ծաղրելով ասում էր. «Մի ժամանակ դուք էիք իշխում, և մենք խոնարհվում էինք ձեր առաջ, իսկ հիմա նման եք հոտի, որ մնացել է առանց հովվի»։ Երկար ժամանակ նրանց զսպված ցասումը բոցի նման բռնկվեց։ Վրիժառության և իշխանության ծարավը ստիպեց աղջիկներին սուսեր բարձրացնել, աղեղ վերցնել և առանց ուժերը չափելու տղամարդկանց հետ անհավասար կռվի մեջ մտնել։ Աղջիկներին առաջնորդեց Վլաստան։ Մի ժամանակ նա եղել էր Լիբուշայի շքախմբի ավակը։ Նա առաջինը ռազմի կոչ հնչեցրեց, առաջինը զենք վերցրեց և միավորելով բոլոր կանանց, սկսեց նրանց հետ միասին անառիկ ամրոց կառուցել։ Ամրոցը թշնամիներից պաշտպանելու ապաստարան դարձավ։ Կառուցեցին այն Վլթավա գետի մյուս ափին, Վիշեգրադից վեր գետի հոսանքի ուղությամբ։ Աղջիկները ենթարկվում էին Վլաստային, ինչպես իրենց տիրուհուն և իշխանուհուն։ Նրա խորհրդով և հրամանով շատերն ուղևորեցին կանչելու կանանց և աղջիկներին, և համոզելու, որ նրանք ամեն ինչ թողնեն ու շտապեն դեպի Դևին։ Այդպես էր կոչվում աղջիկների ամրոցը։ Եվ տղամարդկանց դեմ պատերազմ սկսեն։ Կանայք ցանկանում էին տիրել ողջ երկրին, իսկ տղամարդկանց ստիպել ծառայել նրանց և գութանի հետևից քայլել։ Վլաստայի կոչը չմնաց որպես քամուն տրված մի դատարկ հնչյուն, այլ կայծի պես վառեց սրտերը։ Լքելով իրենց ամուսիններին, եղբայրներին և հայրերին, աղավնանոցներից դուրս թռչող աղավնիների նման կանայք ու աղջիկները շտապում էին դեպի Դևին ամրոցը։ Ահագին բազմություն հավաքվեց Դևինում։ Խռնվել էին նրանք պալատներում, սենյակներում, ընդարձակ բակում և ամրոցի հողաթմբի վրա։ Վիշեգրադից տղամարդիկ անհոգ հետևում էին կանանց։ Նրանց ծիծաղեցնում և զվարճացնում էր, թե աղջիկները ինչպես են սովորում տիրապետել զենքին և ձիավարությանը։ Ծերունիները և փորձով իմաստացած տղամարդիկ արհամարանքով էին նայում աղջիկների վրա։ Իսկ երբ իշխան Պրշեմիսլի ներկայությամբ խոսք էր բացվում զինվորուհիների մասին, տղամարդիկ ծաղրուծանակ էին թափում նրանց հասցեին, պատրաստ փորձելու կանացի քաջությունը։ «Այ թե զվարճություն կլինի, հա»,  ծիծաղով ասում էին իշխանի մերձավորները։ «Միայն իշխան Պրշեմիսլն էր մռայլ»։ Մի անգամ նա անհանգստությամբ ասաց. «Հասկացեք վերջապես, ինչու ես ձեզ հետ միասին չեմ ծիծաղում. դուք էլ կմոռանայիք ծիծաղը, եթե տեսնեիք այնպիսի մի տեսիլ, որ հայտնվեց ինձ այս գիշեր»։ Եվ ցանկանալով նախազգուշացնել իր գուգազներին, Պրշեմիսլը հայտնեց այն բոլորը, ինչ տեսել էր։ Գիշեր էր, օդը հագեցած էր թանձր ու կծու ծխով, և ահա հրդեհի ցոլքերի մեջ ես մի աղջիկ տեսա։ Սաղավարտի տակից թափվել էին նրա երկար մազերը, նա մի ձեռքում սուր էր բռնել, իսկ մյուսում գավաթ։ Գետնին արյան մեջ սպանված տղամարդիկ էին պառկած։ Խելագարի պես նետվում էր աղջիկը և դիակները ոտնահարում։ Այնուհետև նա գավաթն արյունով լցրեց և գիշատիչ գազանի նման անհակ ծարավով սկսեց խմել։ «Լսեցեք, այրեր, աստվածների ձայնը, և մի արհամարեք նրանց նշանակությունը. այս տեսիլը ուղարկված է ձեզ զգուշացնելու համար. լսելով իմ խոսքը, դա դատարկ բան չհամարեք»։ Այդ ժամանակ Դևին ամրոցում աղջիկները կռվի էին պատրաստվում տղամարդկանց դեմ։ Նրանք իրենց սրտերում խեղտեցին արյունակցության զգացմունքի ձայնը և դաժանորեն հայտարարեցին եղբայրներին ու հայրերին. «Այսուհետև մոռացեք, որ մենք ձեզ հարազատներ ենք, և ինքներդ հոգտարեք ձեր մասին»։ Եվ կանայք հավատարմության երդում տվին միմյանց,
Եվ որոշեցին ավելի լավ է ընկնել սեփական սրից, բայց տեղի չտալ եւ չդավաճանել ընդհանուր գործին։ Այդպես մի մարդու նման երթվեցին նրանք իրենց իշխանուհի վլաստային։ Իսկ նա որոշեց յուրաքանչյուրի տեղը եւ գործը։ Ամենախելոքներին նա թողեց կանանց խորհրդում։ Ամրոցի պաշտպանության գործը վստահեց զգույշ կանանց, իսկ ամենից քաջերին պատրաստեց մարտի համար։ Սկսեց սովորեցնել նրանց ձիու վրա նստած կռվել և ոչնչացնել տղամարդկանց, ինչպես շների։ Իսկ գեղեցիկ, բարեկազմ ու հմայիչ կանանց հանձնարարեց իրենց գեղեցկությամբ և գրավչությամբ հրապուրել տղամարդկանց կործանելու համար։ Այդպես որոշեց նա տղամարդկանց ոչնչացնել և ուժով, և խորամանկությամբ։ Երկար ժամանակ տղամարդիկ մոլորության մեջ մնացին։ Նրանք ուշք չդարձրին իշխան պրշեմի սլի զգուշացումներին և շարժվեցին դեպի Դևին։ Կարծես խնջույքի էին գնում։ Կարծում էին, որ հենց որ Երևան Դևինում կամ թե փայլեցնեն սրերը, աղջիկները կվախենան և կցրվեն, ինչպես կատուներն են փախչում սիսեր լցրած բոժոժիկներից։ Բայց ահա տարօրինակ բան։ Թեպետև աղջիկներ չէին երևում ամրոցի պատերի վրա, բայց նրանք չէին փախել։ Աղջիկների բանակը դուս եկավ դարպասներից և Վլասան անմիջապես ամրոցի դիմաց շարք կանգնեցրեց իր մարտական ջոկատները։ Սև ձիու վրա նստած, օղազրահը հակին, սաղավարտը գլխին և նիզակը ձեռքին, Վլաստան կոչ արեց աղջիկներին չվախենալ և քաջությամբ մարտնչել։ «Եթե թույլ տանք, որ մեզ հաղթեն», գոչեց նա, «տղամարդիկ մեզ ծաղրի կենթարկեն և իրենց ստրուկը կդարձնեն, ավելի վատ ստրկուհիներ կդառնանք նրանց համար. Լավ է մեռնել, քան հանձնվել, առաջ թշնամու վրա. ոչ ոքի չենք խնայի, կխփենք յուրաքանչյուրին, հայր լինի նա թե եղբայր»։ Այս խոսքն ասելով նա հավաքեց սանձերը, խթանեց ձիուն և արշավեց։ Ռազմակոչ արձակելով նա թափահարեց օդում նիզակը, և աղջիկները, ընդօրինակելով նրան, կատաղի կռվի նետվեցին իրենց առաջնորդի հետևից։ Վլաստայի հետ կողք կողքի բոլորի առջևից ընթացան Մլադան, Սվատավան, Ռատկան և Չաստավան։ Ռազմի կանանց նետերը, ինչպես սևամբ, տեղացին տղամարդկանց գլխին։ Տղամարդկանց ջոկատի համար սա այլևս ծիծաղելի չէր։ Արյունաշաղախ դիակները ոչ թե մեկ-մեկ, այլ շարքերով էին ընկնում, և նախքան տղամարդիկ կսթափվեին, աղջիկները ձիերի վրա նստած նրանց խուճ ապահար շարքերի մեջ խուժեցին և սկսեցին կոտորել ու ջարդել։ Ճակատամարտը երկար չտևեց, 300 արյունական տղամարդ գետին ընկան, իսկ մնացածները փախուստի դիմեցին։ Չելիներ խիտ փշատերև անտառը, որ նրանց փրկության ու պաշտպանության տեղը դարձավ, բոլորն էլ կոչնչանային։ Ռազմի կանանց ուրախ կանչերը թնդացրին Դևին ամրոցը և նրա շրջակայքը։ Նրանք տոնում էին հաղթանակը, որն էլ ավելի բարձրացրեց նրանց մարտական ոգին և պատճառ դարձավ բազում նոր ընկերուհիների հայտնվելուն։ Հաղթանակի լուրը թռավ ողջ երկրով և բորբոքեց բոլոր այն կանանց սրտերը, որոնք դեռ երկմտում էին։ Ամբողջ երկրում տղամարդիկ վատ վիճակի մեջ ընկան։ Մերթ այստեղ, մերթ այնտեղ, առավոտները գտնում էին տղամարդկանց խողխողված դիակները, և դրա պատճառով էլ շատերը, որպեսզի խուսափեն վտանգից, գիշերները թողնում էին տները և հեռանում էին անտառները։ Վատ վիճակի մեջ էին տղամարդիկ նաև Դևին ամրոցի շրջակայքում։ Նրանք ոչ մի կերպ չկարողացան տիրանալ ամրոցին, ոչ ուժով և ոչ էլ խորամանկությամբ։ Դևինում, չնայած որ տղամարդիկ չկային, բայց ոչ մի աղջիկ չդավաճանեց։ Դրա փոխարեն Վիշեգրադի ընկերուհիները գաղտնի տեղեկություններ էին հաղորդում նրանց ամեն բանի մասին, ինչ կատարվում էր քաղաքում։ Հաղորդում էին, թե ինչ են պատրաստվում տղամարդիկ անել, ուր պիտի շարժվեն և որտեղ կարելի է դարան մտնել ու հարցակվել նրանց վրա։ Երկար տևեց այդպիսի կռիվը։ Բացեի բաց կռվի դաշտում և գաղտնի կանացի խորամանկություններով
Մեկ անգամ մի գեղեցկուհի հրապուրել էր դյուրահավատ մի երիտասարդի, համոզել նրանց, որ երբ ինքը իր ինն ընկերուհիների հետ միասին անցնելիս լինի Դևին ամրոցի մոտի ճանապարով, թող երիտասարդը գա և ազատագրի իրեն։ Պատանին ընկերների հետ եկավ և նշանակված տեղում սպասեց։ Եկավ բաղձալի գեղեցկուհին իր ընկերուհիների ուղեկցությամբ։ Բայց սրանց հետևից թաքստոցից դուրս նետվեց ռազմուհիների ամբոխը և պատանին ու իր ջոկատը ոչնչացվեցին։ Օրիորդական խորամանկության զոհ դարձավ նաև մի ուրիշ պատանի, որ հավատ ընծայեց Վլաստայի ջոկատի գեղեցկուհիներից մեկի խոսքերին, որը խոստացել էր օգնել նրան Դևին ամրոցը գրավելու գործում։ Գիշերը համաձայն պայմանի, աղջիկը գաղտագողի ներս թողեց պատանուն և նրա բազմականակ ջոկատը։ Բայց ոչ պատանին և ոչ էլ նրա զինակիցները այլևս ետ չեկան Դևինից։ Երիտասարդ իշխան գեղեցիկ ցտիրադին ևս կանացին ընկությունը ոչնչացրեց։ Նրա սրից շատ ռազմուհիներ էին ընկել ճակատամարտում և կռիվներում։ Դրա համար էլ Վլաստան ամբողջ հոգով ատում էր նրան։ Մի անգամ, ամռան մի օր, Ստիրադն իր մի քանի գուգազների հետ գնում էր իր տոհմի գյուղից դաշտի միջով դեպի Պրագայի ամրոցը։ Երիտասարդ իշխանի և նրա մարդկանց գոտիներից կախված էին սրեր, իսկ ուսերին աղեղներ և թավամաս կապարչներ կային։ Շատերը ձերքներին տեգեր էին բռնել։ Այն ժամանակները, երբ յուրաքանչյուր քայլափոխի կարելի էր սպասել Դևինի ռազմուհիների հարձակմանը, դաշտերով մենակ ու անզեն անցնելը վտանգավոր էր։ Արևնայրում էր, տոթ էր։ Արտերում ու դաշտերում ոչ հասկ էր շարժվում և ոչ էլ տերև։ Հեշտ չէր նաև անտառում դեպի ուր տանում էր ճանապարհը։ Խոր կիրճի վրա բարձրացած դարավոր ծառերի և մթին ժայռերի ստվերները հով չէին անում։ Քամի չէր փչում, չէր շարժվում և ոչ մի տերև։ Ապարաժների տակ թավուտում ծուլորեն կարկաչում էր վտակը։ Ամեն ինչ անշնչացել սսկվել էր և ջուրը, և ծառերը, և թռչունները։ Հանկարծ համր լռության մեջ լսվեց մարդկային մի ձայն։ Չգիտես, տրտունջ էր դա, թե օգնության աղերսանք։ Ստիրադը կանգնեցրեց ձին, բոլորն էլ սարսափով ականջ դրին։ Նորից հնչեց ձայնը ժայռի հետևից և մի անգամից լռեց։ Հենց այդ պահին Ստիրադի գլխի վրայով թռավ մի սև ագռավ, պտտվելով խրպոտ ձայնով կրկռաց։ Բայց ոչ իշխանը և ոչ էլ նրա մարդիկ ուշադրություն չդարձրին սև թռչունի դժբախտության նախագուշակի վրա։ Դառնալով դեպի մարդկային ձայնը և շրջանցելով ժայռը, բոլորն էլ ակամայից կանգնեցրին ձիերը։ Զարմանալի մի տեսարան բացվեց նրանց աչքերի առջև։ Ժայռի ստորոտում արևի լույսով ողողված կանաչին էր տալիս մարգագետինը, որը ծածկված էր ոսկեգույն քարակոսի, մոշի և մորենու մացառուտներով, սպիտակին տվող ծաղիկների և կարմրատարած հատապտուկների թփերով, գալարաբույսերով և լալկան խոտերով։ Մարգագետնի եզրին ուղակի ժայռի մոտ աճել էր մի հին կաղնի, իսկ կաղնու տակ պարանով ամուր կապված ծառի բնին կանգնած էր մի աղջիկ։ Երկար ճչալուց ուժասպառ նա լռել էր և գլուխը թախծալի խոնարել կրծքին։ Աղջկա արձակ մազերը թափված էին ուսերի վրա։ Գոտուց կախված էր որսորդական եղջերափող։ Լսելով ձիու սմբակների դոփյունները, նա գլուխը նորից բարձրացրեց և օգնության կանչեց։ Գեղեցկուհին արտասված թոր աչքերով աղերսեց գուգազներին խղճալ իրեն, բացել կապերն ու ազատ արձակել։ Հիասքանչ գեղեցկուհու աղերսանքից և աղիողորմ ձայնից ազդված Ստիրադը և նրա ընկերները մոռացան ամեն մի զգուշություն։ Ստիրադը անմիջապես ձիուց վարձատկեց, դուրս քաշեց սուսերը և կտրատելով պարանները աղջկան ազատ արձակեց։ Չկասկացեց անգամ երիտասարդ իշխանը, որ դեռ երեք մի լրտեսուհի հաղորդել էր Վլաստային, թե Ստիրադը այս ճանապարհով է մեկնելու Պրագայի ամրոցը։ Չգիտեր նաև, որ այս գեղեցկուհու օգնությամբ Վլաստան նպատակ ուներ ոչնչացնել իրեն։ Ազատվելով կապանքներից,
Գեղեցկուհին ջերմորեն շնորհակալ եղավ ցտիրադին և հայտնեց, որ իրեն Շարկա են անվանում, որ նա ծնվել է Օկրամինում և իշխանադուստր է, որ Պուրակում նրա վրա հարձակվեցին Դևին ամրոցի ռազմուհիները, կապեցին և քարշ տվին դեպի Դևին, որպեսզի բռնությամբ վերցնեն աղջիկների բանակը։ Նրանք մինչև այստեղ քարշ տվին և հենց այստեղ լսեցին ձիերի սմբակների դոփյունը։ Նրանք բաց թողին ինձ, մենակ թողեցին, բայց այնպես ամուր կապեցին, որ շարժվել անգամ չէի կարողանում։ Նայիր, կարծես ծաղրելու համար կապեցին վրաս այս եղջերափողը, որպեսզի կապված վիճակում օգնության կանչեմ։ Ահա և մի կուժ մեղր թողեցին, որ եթե խմել ցանկանամ, էլ ավելի տանջվեմ ծարավից։ Եվ նա ցույց տվեց ոտքերի տակ խոտերի մեջ դրված մեծ կուժը։ Նորից է եկած աղջիկը դառն արցունքներով և խնդրեց իշխանին, որ իրեն այստեղ մենակ չթողնի, տանի իր մոտ, քանի դեռ կատաղի ռազմուհիները նորից չեն վերադարձել։ Նստելով նրա կողքին, ցտիրադը սկսեց մխիթարել, խոստանալով, որ ամեն ինչ կանի այնպես, ինչպես խնդրում են նա։ Ցտիրադը աղջկան մեկնեց կուժը և խնդրեց, որ այսքան սարսափներից ու տանջանքներից հետո փոքր ինչ կազդուրվի։ Աղջիկը խմեց և հետո կուժը մեկնեց իշխանին։ Մինչ այդ քիչ հեռվում ցտիրադի մարդիկ շտապեցին կապել ձիերը և պարկեցին հովստվերի տակ։ Կես օր էր արդեն։ Մարգագետնից փչում էր սոճիների բուրավետ խոտերի և ծաղիկների բուրմունքը։ Շիկացած օդը թրթռում էր ու ծփում։ Ամեն ինչ անշնչացել էր։ Միայն թիթեռներն էին ծուլորեն թրչում արևի շողերով լցված բացատում։ Տղամարդկանց աչքերը փակվում էին, քունները տանում էր։ Իսկ ցտիրադը այդ ժամանակ հուզմունքով լսում էր գեղեցկուհի Շարկայի խոսքերը և ագահությամբ ունկնդրում նրա քնքուշ ձայնի։ Նա բավականությամբ խմեց մեղրը, երբ Շարկան նորից հրամցրեց սափորը։ Հետո տնտղեց եղջերափողը, որ Շարկան հանել էր իր վզից, և երբ Շարկան ասաց ուզում եմ իմանալ, թե դա ինչպես է հնչում, ցտիրադը մոտեցրեց այն իր շրթունքներին և ինչքան ուժ ուներ սկսեց փչել։ Մեռյալ խաղաղության մեջ տարածվեց փողի զիլ ձայնը։ Անդրադարձավ ժայռերի կուսական անտառների մեջ և թուլանալով որպես հեռավոր արձագանք մեռավ եղևնուտի խորքում։ Կարծես հանկարծ մրրիկ բարձրացավ։ Բոլոր կողմերից, ծառերի հետևից, թփուտների միջից, անտառի թավուտից լսվեցին բարձրաձայն ճիչեր։ Սպառազինված աղջիկները վայրենի հորդայի նման սլանում էին դեպի մարգագետին։ Մինչ ցտիրադի ռազմիկները վեր կթռչեին տեղներից, ձիերի մոտ կվազեին ու կվերցնեին սրերը։ Նրանց վրա թափվեցին ռազմատենչ կանայք և սկսեցին ջարդել ու կոտորել։ Ցտիրադը փորձեց օգնության նետվել իր ընկերներին, բայց նա չհասցրեց խոտերի միջից գտնել իր սուրը։ Աղջիկները շրջապատեցին նրան և ժամանակ չտալով, որ զենք վերցնի, գետին թավալեցին ու կապկպեցին։ Հենց այնտեղ, ուր նա ազատեց Վլաստայի գործակցուհուն, պարկած էր նա պարաններով կապկպված։ Զուր էր նա կատաղության մեջ դեսու դեն նետվում, զուր էր անիծում կանանց և կոչում դևերին պատժել նրանց չարանենգության համար։ Շարկան միայն ծիծաղում էր, ծիծաղում էին և բոլոր մյուս աղջիկները։ Վայելչակազմ, գերուն կապելով Շարկայի ձիուց, վայրենի հրճվանքով տարան դեպի Դևին ամրոցը։ Իսկ նրա հավատարիմ ընկերները մնացին մարգագետնին արնաշաղախ ու տրորված խոտերի վրա։ Պարկած էին նրանք արևի տակ, կրծքները սրերով պատառոտված և ճանճերի պարսը պտտվում էր նրանց անշնչացած դիակների վրա։ Երկնքի բարձունքում լսվեց ագրավի կրկռոցը, որի նախազգուշացումը արհամարել էին նրանք։ Կրկռոցով կանխագուշակ թռչունը ուրիշ ագրավների արյունալի խնջույքի էր հավաքում։ Այդպես ոչնչացան ցտիրադի մարդիկ, այդպես ընկավ նրանց իշխանը։ Իսկ այն ժայռոտ վայրի կիրճը, որտեղ տեղի ունեցավ այս դեպքը, մինչ այժմ կրում է այն աղջկա անունը, որը նրանց կործանման պատճառը դարձավ։
Առավոտյան պահակներն ու դիտակալները սարսափելի լուր բերեցին Վիշեգրադ, թե Դևինի մոտ մի անիվ են տեսել, որի վրա ձգված է եղել Ցտիրադ իշխանի մարմինը։ Այդպես տանջամահ արին Ցտիրադին ռազմուհիները։ Այդ սարսափելի լուրը տարածվեց բոլոր շրջակայքում և հեռավոր երկրամասերում։ Բոլոր կողմերից Վիշեգրադ էին սլանում կանացի վայրագություններից զայրացած և վրդովված գինևար տղամարդիկ։ Խնդրեցին նրանք Պրշեմիսլին առաջնորդել իրենց դեպի Դևին, խոստացան վրեժ լուծել աղջիկներից և ամեն ինչում հնազանդ լինել նրանց։ Շատերը չսպասելով հրամանի խմբերով ուղևորվեցին դեպի Դևին։ Ճանապարհին նրանք սպանում էին աղջիկներին, գերի էին վերցնում և տանում Վիշեգրադ։ Մոլեգնեց Վլաստան, ինչպես էք արջ։ Գորոզացած և վստահ թեթև հաղթանակի մեջ, նա իր աղջիկներին տարավ Վիշեգրադի վրա, որպեսզի տիրանա ամրոցին և ջարդի բոլոր տղամարդկանց։ Բայց մինչ կհասնեին ամրոցի պատերին, նրանց դեմ շարժվեցին արյան վրեժի ծարավով բռնված տղամարդկանց մարտաշարքերը։ Նրանք դեմ դիմաց ելան կատաղի կռվում։ Վլաստան իր զորքի գլուխն անցավ, իր ձիով մխրճվեց մարտի ամենաթեժ տեղը։ Նրան առաջ էր մղում կատաղությունը և ընկերուհիներին օրինակ ցույց տալու ցանկությունը։ Մտածում էր նա, թե աղջիկները կանոնավոր շարքերով կհետևեն իրեն։ Բայց նրանք հասան Վլաստայի հետևից։ Չկարողացան ճեղքել անցնել առաջ։ Բավական ուշ գլխի ընկավ Վլաստան, որ թշնամիների մեջ մենակ է մնացել։ Շուրջը խռնվել էին տղամարդիկ և կատաղի խառնակռվում չկարողացավ նա նիզակը բարձրացնել։ Ճզմեցին նրան, վարբերին ձիուց և ընդունեցին սրերի վրա։ Այդպես մեռավ Վլաստան։ Զուր էին աղջիկները փորձում հաղթել տղամարդկանց։ Երբ տեսան նրանք, որ իրենց առաջնորդին ձիուց վայր գցեցին, նրանց սարսափ պատեց։ Եվ նրանք, որոնցից մի ժամանակ դողում էին տղամարդիկ, փախուստի դիմեցին։ Անկանոն կերպով փախչում էին ռազմուհիները դեպի Դևին, հուսալով, որ այնտեղ փրկություն կգտնեն։ Շատերը ընկան ռազմիդաշտում, և շատերն էլ փախուստի պահին ընկան։ Բայց նույնիսկ նրանք, որոնք Դևին հասան, չխուսափեցին կործանումից։ Տղամարդիկ նրանց հետևից լցվեցին Դևին, կամուրջը գրավեցին և մտան ամրոցը։ Եվ այստեղ կանացի քաջության և ուժի վերջը եկավ։ Սրերն էլ վարգցեցին և կանացի ավարի սկսեցին ողպալ։ Նորից ճանաչել եղբայրներին ու հարազատներին։ Նրանց առաջ ծնկի իջած լալագին կոտրտելով մատները քծնությամբ ողորմածություն աղերսել։ Բայց տղամարդիկ դաժանորեն վրեժ էին լուծում Ցտիրադի համար, բոլոր սպանված ու խորամանկությամբ ոչնչացված ընկերների համար։ Անգութ էր նրանց վրիժառությունը, և ոչ մի կին ռազմուհի չխուսափեց նրանից։ Իսկ երբ ոչնչացրին բոլորին, Դևին նայրեցին և մոխիրը քամուն տվին։ Այդպես վերջացավ աղջիկների պատերազմը։ Եվ նորից, ինչպես եղել էր առաջ, ամենուրեք խաղաղություն և հանգստություն տիրեց։ Եվ միահեծան իշխան Պրշեմիսլը ղեկավարեց երկիրը։ Եվ կանայք էլ երբեք չդիմադրեցին նրան։